Գրանցվել է 4 պատգամավոր, Թադևոս Ավետիսյան, համեցեք Պարոնովից։ Պարոն Մխիթարյան, որ ռազմաօրթունաբերության ոլորտը շատ կարևոր ոլորտ է եւ նաեւ ձեր բերած հիմնավորումները խնդիր չի, նաեւ կանոնակարգում նրա կարևոր վատបាន չի։ Բայց այստեղ մի կարևոր նաև մեկ այլ հարց առաջանում, շատ սահունկերպով անցակ, ասում եք 2024 թվականի բյուջեով նախատեսված ծրագիր կար, փոխդրած, եւ ասում եք կանոնակարգումների ոչ լիարժեքությունը կամ բացակայությունը խոչընդոտում է եւ եկել եք որ այսօր փոխեք, որ այդ ծրագիր իրականացվի։ Հիմա մինչեւ օրենքը փոխվի, գնաք ենթաօրենս դրական ակտերը մշակեք, մենք 10-րդ ամսում ենք։ Այդքան կարևոր ոլորտ, պետական բյուջեից հատկացված գումար եւ այլն, այսինքն ծրագրային բյուջետավորումը պահանջում է, որ ի սկզբանե նախորդ տարվա սկզբին դուք այդ ամբողջը պիտի մտածած, կանոնակարգած գայիք եւ այսօր դուք պիտի ցույց տայիք կատարողականը այդ ծրագրի, ոչ թե գայիք ասեիք, որ եկել ենք կանոնակարգը ամբողջականացնենք, որ դրված գումարը ծախսենք, այնպես թե ոնց որ թե տենց այդ ռազմարդունաբերության ոլորտում չգիտես ուր ենք հասել, կարելի է 1-2 ծրագիրել տենց ձեռի հետ թողել հետոյի համար։ Պարոն Ավետիսյան, նախ պիտի արձանագրենք, որ այդ որոշումը կայացվել է այս դահլիճում, ես չգիտեմ դուք անձնապես կամ ձեր ֆրակցիան կողմքը վարկել է թե ոչ, բայց պարլամենտը ըստ էության տվել է իր հավանությունը նախ հաստատելու բյուջեն 2024-ին, հետագայում արդեն 2024-ի ընթացքում տալու հնարավորություն կառավարությանը գնալու և համապատասխան մեխանիզմներ մշակելու, հետագայում նաև իրեն առաջարկելու։ Այստեղ միակ բանը, որ կարող եմ ձեզ հետ համաձայնել, որ ըստ էության մենք կարող էինք մինչև բյուջեում նախատեսել, այսինքն 24-ում չնախատեսեինք, միանգամից նախատեսեինք կամ ՄԺՑՑ-ով կամ ուղակի գայինք այս տարի, ասենք 2025 թվականին 1.5 միլիարդ տրամադրեք, որովհետև 24 թվականին մենք չենք հասցնելու սա ծախսել։ Բոլոր դեպքերում, երբ 2024-ի բյուջեն ներկայացվել է, այդ ռիսկերը եւս ներկայացվել են, որ ըստ էության որևէ մեխանիզմ դրա տակ դրված չէ եւ միայն 2024 թվականի ընթացքում թե օնս դրական փոփոխություններ եւ համապատասխան ենթաօրենս դրական ակտեր, այն է կարգերը, մշակվելու են 2024-ի ընթացքում։ 6 ամիս ինտենսիվ աշխատանքներ են, հանրահավատությունը խնդրում։ Թույլ տանք արձագանքի, հետո շարունակենք։ Շատ լավ։ Եթե ժամանակ կլինի, մի հատ կասեք այս տարվա բյուջեում ինչքան փող է նախատեսված ձեր ոլորտի համար եւ կատարողական ինչքան, որովհետեւ տարին ավարտվում է սա մեկ, եւ մյուս կարևոր խնդիրը, ի վերջո դուք հիմա ում եք մեղադրում, ես չեմ հասկանում, ասում եք բյուջեն հաստատվել է, հա, ծրագիրը հաստատվել է, կատարողը ծրագրի իրականացման պատասխանատու գերատեսչության ղեկավարն եք դուք, եւ ես ձեզ հարցնում եմ, ասում եմ 10-րդ ամիսն է, նոր եք եկել կարգավորման մասին խոսում, փող ընդեղ դրած է, չեք կարում ծախցեք, ընդամենը իրավական ինչ-որ կարգավորումների հետ կապված։ Ասում եմ, այս խնդիրը, և այս խնդիրը պետք է արձանագրել հետագայում գոնե առնվազն թույլ չտալու համար, որովհետև ակնհայտորեն ծրագիրը ռիսկային է մինչև տարվա վերջ իրականացնելու, խիստ անհրաժեշտ է, դուք էիք բարձրաձայնում եւ այլն։ Եվ վերջապես ասենք, երևի դուք էլ տենում եք, ես անընդհատ տենում եմ սրտի ցավով, որ ասենք Ալիևը օրը մի հատ տեխնիկան նստած իրան նկարում է, գցում է Էսկոմենկոմ, չգիտեմ, գովում իրանց ռազմարդունաբերությունը, խոսում այդ թվերի մասին եւ այլն։ Ի վերջո մենք պիտի կարողանանք գոնե եղած գումարները, հանրային միջոցները, գոնե եղած քիչը արդյունավետ ծախսենք, հասցնենք իրան նպատակին, որ ասենք այդ խաթարված բալանսը ինչ-որ չափով կարողանանք ընթացքում բավարարենք, խոսքը սրա մասին է։ Ես պիտի անկեղծորեն ասեմ, որ նամանավանդ 1 րոպեի ընթացքում ես կդժվարանամ ասել այն աշխատանքը, որ վերջին 8 ամսում ՊՏԱ նախարարությունը և ռազմարդյունաբերական կոմիտեն իրականացրել են։ Ձեր այդուհանդերձ խիստ ծանրաբեռնված գրաֆիկում պետք է խնդրեմ գոնե 2-րդ ընթերցման ժամանակ հանձնաժողովի նիստին, խնդրենք ձեզ նաև հրավիրեն, ներկալինեք հաճույքով, ժամը շարունակ կպատասխանեմ ձեր հարցին։ Իմ խոսքի մեջ մեղադրանք չկար, քավլիցի։ Ես ընդհանրապես նշում էի, որ 2023 թվականի վերջին, երբ ապարլամենտին ներկայացվել է 24 թվականի բյուջեն,
Նշվել է նաև, որ համապատասխան մեխանիզմներ չկան։ Իսկ եթե դուք այնուամենայնիվ կարծում եք, որ այդ համապատասխան օրենսդրության մշակումը, քաղաքականության մշակումը եւ ենթաօրենսդրական ակտերի սահմանումը դրանք 1-2 ամսվա աշխատանք են, նա մանավանդ երբ մենք խոսում ենք ոչ թե ԲՏԱ նախարարության աշխատանքի, այլև պաշտպանության նախարարության եւ մասնավոր հատվածի հետ համատեղ, ես այդ կարծիքը չեմ կիսում։ Ես ուրախ կլնեմ եւ ես պատրաստակամություն եմ հայտնում մանրամասնորեն հիմնականում ոչ հրապարակման ենթական նաև ձևաչափով քննարկել ընդհանրապես մեր կատարած աշխատանքը եւ լսել ամեն տեսակի ծանր այդ թվում քննադատություն։ Շնորհակալություն Սերգեյ Բագրատյան, համեցեք։ Շնորհակալություն պարոն Հայրապետյան, կարևոր նախագիծ եք բերել, շատ կարևոր մենք այն միջոցառումները, որ նախատեսվում է դա իրականացնելու համար։ Մասնարարպես նշեցիք 4-2 միլիարդի հետ կապված և 1.5 միլիարդի փորձանմուշային հնարավորություններին։ Շատ կարևոր է հասկանալ, արդյոք մենք տեղական հնարավոր բոլոր արտադրողների ռիսկերը գնահատմենք, մեր ներդրումները փորձում ենք անել, թե այն ինչ որ կա և այս խանգարող հանգամանքները մեզ միշտ պահել են այդ դիրքերից հեռու։ Եվ երկրորդ հավիշտ առաջարկի տեսքով, պարոն Հայրապետյան, մենք դիտարկում ենք այլ երկրներից պատրաստի տեխնոլոգիաներ նաև գնելու հնարավորությունը, որովհետև ժամանակը այնպիսին է, որ մենք պետք է որոշ արտադրություններ արագացված տեմպով անենք և գնելով այդ տեխնոլոգիան դրսից, լիցենզավորելով որոշակի խնդիրներ լուծելու համար, մենք ունենք բավարար միջոցներ և նաև օրենսդրական հնարավորություն դա իրագործելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Բագրատյան, այստեղ օրենսդրական ինտերվենցիայի անհրաժեշտություն չկա, ստեղության արդեն իսկ դա տեխնոլոգիաների տրանսֆերը նաև ռազմարդյունաբերության ոլորտում իրականացվում է, բայց նաև այստեղ գեներացվում են ինովացիոն գաղափարներ, որոնք դրվում են տեխնոլոգիաների տակ, այսինքն մեր ռազմարդյունաբերողների կողմից։ Ես պետք է ասեմ, որ վերջին մի քանի տարվա ընթացքում 100 անգամ ավելացել է պետական պատվերը սեփական հայրենական արտադրողներից Պաշտպանության նախարարության կողմից, հասնելով եռամիա պայմանագրերով 171 միլիարդ դրամի, այն այս մինչև տարեվերջ աճելու միտում ունի, ըստ էության այս պահին ոլորտում ներգրաված են ավելի քան 2500 ինժեներներ, ծրագրավորողներ եւ մասնագիտական կարողություններ ունեցող ուրեմն անձնակազմ, այսինքն ոլորտը զարգանում է, սակայն մենք տեսնում ենք, որ դեռևս առկա իրավական որոշակի դժվարությունները խոչընդոտում են դրա հետագա զարգացմանը և այս օրենքում այս բարեփոխումը նաև միտված է այդ խոչընդոտները վերացնելուն և էլ ավելի զարգտարում ոլորտի զարգացմանը։ Արձագանք։ Շնորհակալ եմ պարոն Հայրապետյան, վստահ եմ, որ դուք ամեն ինչ անելու եք և անում եք ոլորտը արագ զարգացնելու, որովհետև մեր